Ֆիլմերը նկարվում են զուտ ֆինանս աշխատելու համար, այսինքն ոչ մի ուրիշ գաղափար, ոչ մի ուրիշ միտք չի դրվում ֆիլմ նկարելու համար։ Դրանք այն ֆիլմերն են, որոնք ցուցադրվում են Որոնք հա ցուցադրվում են, փառատոնային ֆիլմերի մասին չեք, չէ՞։ Այո, իհարկե, որոնք մեր առօրյայի մեջ են, այսպես ասած։ Ցավոք սրտի կուզեի այդ առօրյա բերել նաև կոնկրետ ասելիքով, կոնկրետ ինչ որ մարդու մասին պատմություններ, որոնք կփոխեն, կխոսեն հոգու ու մտքի հետ, որտեվ վստահ եմ այնքան թեմաներ կան ու այնքան պրոբլեմներ կան, որի մասին կարող ենք խոսել արվեստի լեզվով, այդ դեպքում կինոյի լեզվով, որը չի արվում, պատճառաբանելով, որ դա գումար չի բերի։ Բայց մենք չենք էլ փորձում դա անել։ Սա է սիրում ժողովուրդը, ինչ գիտեք։ Հնարավորություն տվեք ընտրելու, եւ ինքը կընտրի։ Հասկանում եմ, կինոն հարուստ պետության, հարուստ երկրի գործը է, բայց կարելի է գոնե այս համատարած նույն սցենարներով, նույն վիճակով այս ֆիլմերի կողքը գոնե մի ֆիլմ ստեղծել տարեկան։